Հորիզոն շարունակում է աշխատելու եթերում սեպտեմբերի 23-ն է երկու շաբթի։ Սեպտեմբերի 22-ին ժամը 16:15-ի սահմաններում Արցախ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավ-արևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղղությամբ հակառակորդը ձեռնարկել է դիվերսիոն ներթափանցման փորձ։ Պաշտպանության բանակի դիրքապանձնակազմի գրագետ գործողությունների արդյունքում հակառակորդը չեզոք գոտում թողնելով մեկ դիակ հետ է շպրտվել իր ելման դիրքերը։ Պաշտպանության բանակը որևէ կորուստ չի ունեցել։ Դեպքի մանրամասներին ճշտվում են դիվերսիոն ներթափանցման փորձի որոշ դեպքեր, արձանագրել են Պաշտպանության բանակի տեսանկարահանող սարքերը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Տիկին Աննա Հակոբյան աշխատանքային այցի շրջանակներում հյուրընկալվել են Լոս Անջելեսի քաղաքապետարանում, հանդիպումներ ունեցել Կալիֆոռնիայի նահանգային եւ Լոս Անջելեսի քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների հետ։ Լոս Անջելեսի քաղաքապետի անունից տրված պաշտոնական ընդունելությունից հետո տեղի է ունեցել վարչապետ Փաշինյանի եւ Լոս Անջելեսի քաղաքապետ Էրիկ Գարսեայի հանդիպումը։ Լոս Անջելեսում նախատեսված օրակարգի շրջանակում արդեն տեղի են ունեցել Հայաստանի վարչապետի հանդիպումները Ամերիկայի Արևմտյան Ափի Սոցիալ-դեմոկրատ Հնչակյան Կուսակցության և Ռամկավար Ազատական Կուսակցության ղեկավար կազմի, ինչպես նաև Կալիֆոռնիայի հայ համայնքի խոշորագույն կառույցների ղեկավարների հետ։ Այդ հանդիպումից հետո Փաշինյանը հանդես եկել մամուլի ասուլիսով, որին մասնակցել են Կալիֆոռնիայի հայկական զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչները և Հայաստանի վարչապետի Միացյալ Նահանգներ այցը լուսաբանելու նպատակով Հայաստանից մեկնած լրագրողները։ Բահագն Հակոբյան շնորհակալություն, քանի որ պարոն Փաշինյան ձեր գնահատմամբ գտնվում են Սփյուռքի մայրաքաղաքում, այստեղ հարցը հենց սփյուռքահայությանն էլ վերաբերում է։ Երկրի տարբեր ղեկավարներ տարբեր մոտեցումներ են ունեցել Սփյուռքի դերի մասին։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը համարում էր, որ սփյուռքահայերը չպետք է մասնակցեն երկրի ղեկավարմանը։ Սերսարքսյանի ժամանակ խոսակցություն գնաց անգամ, որ ազգային ժողովը երկպալատանի դարձնել Վերի պալատում Սփյուռքի ներկայացուցիչներին ընտրել, որն է ձեր մոտեցումը Սփյուռքի ռեսուրսները երկրի ղեկավարման գործում օգտագործելու վրա։ Գիտեք, դուք քանի որ հարցը տեղադրեցիք Հայաստանի, Հայաստան տարբեր ժամանակներում ղեկավարած քաղաքական գործիչների մոտեցումների տրամաբանության մեջ, գիտեք իմ կարծիքով այդ ամեն ինչը ոչ թե պետք է հակադրել իրար, այլ պետք է ընկալել որպես թեմայի վերաբերյալ, թեմայի զարգացում, որովհետև ինքը, օրինակ, այնպես չի, որ ես ինքս անձամբ Սփյուռք Հայաստան հարաբերությունների վերաբերյալ միշտ այսպես մի ստատիկ կարծիք ա եղել եւ այդ կարծիքը միշտ պահպանվել ա, որովհետեւ դա իսկապես շատ կարեւոր հարց է մեր եւ Երրորդ Հանրապետության պատմության ամենակարևոր օրակարգային հարցն է, հարցերից մեկն է, եւ իրեն պետք է նայել դինամիկայի մեջ, իրեն պետք է նայել զարգացման մեջ, թե ինչպես է այդ հարցը զարգացել։ Եվ ըստ էության ես նաեւ նախորդ հանդիպման ժամանակ այդ հարցի պատասխան իմ ձևակերպեցի, համարելով դա էլ ասել եմ մի քանի անգամ, որ կարծում եմ ընթացիկ ամենակարևոր խնդիրը հայեցակարգային և գաղափարական առումով Սփյուռք Հայաստան սահմանները վերացնելն է, որովհետև ենթադրենք այն մարդը, ով որ Հայաստանից արտագաղթել է 2015 թվականին, ինքը սփյուռքահայ է, թե սփյուռքահայ չի, իմ ընկալմամբ ինքը սփյուռքահայ չի, իսկ նա 13 թվին է արտագաղթել ինքն էլ, իսկ նա 2001 թվին է արտագաղթել, սփյուռքահայ է, թե սփյուռքահայ չի, իմ կարծիքով էլի չէ, իսկ նա 95, 90, 85 եւ այսպես նույն տրամաբանությամբ, ասենք մարդիկ տարբեր պատճառներով Հայաստանից հեռացել են, հիմա ասենք 95 թվականին, 96 թվականին իմ եղբայրն էլ Հայաստանից հեռացել է, գնացել է Ռուսաստանում ապրել, այսինքն ես հիմա վերաբերվում իրան որպես սփյուռքահայի, ես չեմ կարող, կամ իմ դասարանցիները, կամ իմ ընկերները, բազմ ձեր, իրանց հիմա ձեր են ընկերներին, ովքեր Հայաստանում չեն ապրում կամ Հայաստանում չեն, դուք իրանց ընկալում եք որպես սփյուռքահայի եւ նրանց հետ հարաբերություններ ինչ-որ նոր բանաձևեր եք մշակում, ես կարծում եմ, որ այս տրամաբանությանն պետք է մոտենալ եւ պետք է ջնջել այդ սահմանները։ Լոս Անջելեսում տեղի ունեցել բազմամարդ հանրահավաք, Հայաստանի վարչապետը այս հանրահավաքում հանդես եկել բավական ծավալուն ելույթով։ Դիվանագիտական նրբությունները եւ սիրելի ժողովուրդ,
Այսօր ես եկել եմ այստեղ, որպեսզի շնորհակալություն հայտնեմ ձեզ եւ իդեմս ձեզ շնորհակալություն հայտնեմ ամբողջ Սփյուռքին։ Սկսելով ամենաթարմ իրադարձություններից, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ Թավշյա հեղափոխության օրերին դուք ամուր կանգնած էիք Երևանի Հանրապետության հրապարակում։ Այո, կապ չունի ձեզնից ով էր ֆիզիկապես ներկա այնտեղ, բայց մենք բոլորս Հանրապետության հրապարակում այդ օրերին զգացել ենք ձեր աջակցող շունչը, ձեր հզոր ներկայությունը, ձեր մեծ էներգիան, եւ դուք եւ մենք միասին ենք կերտել ժողովրդավարական եւ ժողովրդական այն հաղթանակը, որը այսօր նոր փառք է բերել Հայաստանին եւ հայ ժողովրդին, իդեմս նրա ցույց տալով մի երկիր եւ ժողովուրդ, որ պատրաստ է եւ վերցրել է շատերի կարծիքով անկում ապրող ժողովրդավարության դրոշը, եւ այսօր ամբողջ աշխարհը Հայաստանին համարում է ժողովրդավարության հույս, եւ այդ հույսը նաեւ դուք եք կերտել։ Երկրորդ շնորհակալությունը հայտնել Սփյուռքին, որովհետև մենք այսօր նշելով Հայաստանի անկախության 28-րդ տարեդարձը, պետք է հստակ ասենք, որ Հայաստանը, անկախ Հայաստանը չէր կարող ոտքի կանգնել առանց Սփյուռքի անգնատելի եւ ամենօրյա աջակցության։ Սփյուռքը կանգնել է Հայաստանի մեջքին, Սփյուռքը պահել է Հայաստանը, Սփյուռքը սնել է Հայաստանը, եւ ես ուզում եմ այսպիսի մի կարևոր արձանագրում անել. Հայաստանի անկախությունից, անկախացումից հետո Հայաստանի շատ քաղաքացիներ ստիպված են եղել արտագաղթել Հայաստանից, եւ այս երևույթին բնականաբար Հայաստանը մենք բոլորս շատ ցավոտ ենք վերաբերվել, բայց այսօր հիմա այստեղ կարծում եմ պետք է մի շատ կարևոր խոստովանություն անել, որ շատերը Հայաստանից հեռացել են, արտագաղթել են Ռուսաստան, ԱՄՆ, Եվրոպա, ոչ թե հաճույքով, ոչ թե ուզելով, այլ արտագաղթել են, որպեսզի այստեղ աշխատեն եւ Հայաստանում մնացած իրենց հարազատներին եւ հայրենակիցներին աջակցեն, որպեսզի նրանք հաղթահարեն դժվարությունները, եւ սա պետք է խոստովանել։ Ուզում եմ Սփյուռքին շնորհակալություն հայտնել, Արցախյան ազատամարտին ցուցաբերած հսկայական աջակցության համար։ Գիտեք, երբեմն հարց է տրվում, թե ինչով եւ ինչպես է Սփյուռքը աջակցել Արցախյան ազատամարտին։ Ցավոք սրտի, կամ չգիտեմ, բարեբախտաբար, կամ իրավիճակն է այդպիսին,
այդ աջակցության հսկայական մասը այնպիսին է, որ դրա մասին ընդունված չէ եւ պետք չէ բարձրաձայն խոսել, բայց պետք է շատ հստակ արձանագրել, որ Արցախյան ազատամարտը, Արցախում կրած հաղթանակը նույնպես անհնար կլիներ առանց Սփյուռքի հսկայական աջակցության, եւ ես ուզում եմ սա նույնպես շատ հստակ արձանագրել, վստահություն հայտնելով, որ Սփյուռքը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է կանգնած մնալ ազատ Արցախի թիկունքին, Հայաստանի Հանրապետության թիկունքին։ Միջազգային նորություններից Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդի հետ համատեղ միջոցառման է մասնակցել, որի ներկա է գտնվել շուրջ 50,000 մարդ։ Միջոցառումը կրել է ողջույն Մոդի խորագիրը և համարվում է Միացյալ Նահանգներում օտար երկրի ղեկավարի ամենամասշտաբային ընդունելություններից մեկը։ Շոուն տևել է 1.5 ժամ, ընդգրկել 400 մասնակցի։ Թրամփը և Մոդին գովեստի խոսքերն հնչեցրել միմյանց հասցեի և վերահաստատել իրենց երկրների լավ հարաբերությունները։ Օրեր առաջ Իսրայելում կայացած արտահերթ խորհրդարանական դրություններից հետո վարչապետ Բենյամին Նաթանյան և Իսրայելի բանակի գլխավոր շտաբի նախկին ղեկավար Բենի Գանցը գրեթե հավասար ձայներ են հավաքել։ Երկուսն էլ փորձում են կառավարող կոալիցիա կազմել։ Ընտրություններում երրորդ տեղ զբաղեցրած արաբական կուսակցությունների դաշինքն էլ հայտարարել է, որ կսատարի Բենի Գանցին։ Գանցի կուսակցությանը, սակայն, մեծամասնություն կազմելու համար շուրջ 15 աթոռ է հարկավոր։ Վերջին 5 ամիսների ընթացքում արդեն երկրորդ խորհրդարանական ընտրություններ են անցկացվել Իսրայելում։ Հերթական ընտրություններից խուսափելու համար Իսրայելի նախագահ Ռևեն Ռիվլինը կոչ արել նոր կառավարությունում ընդգրկել թե Նեթանյահու և թե Գանցի կուսակցությունները։ Իրանում մեկնարկել է Իրան-Իրաքյան պատերազմի հիշատակի շաբաթը։ Ամեն տարի հիշատակի շաբաթը նշանավորվում է զինվորական շքերթներով ու զորավարժություններով։ Այս տարի ևս Իրանը Հորմուզի նեղուցում զորաշարժեր է իրականացրել։ Միջոցառումները տեղին ունեն Իրան-Սաուդյան Արաբիա Միացյալ Նահանգների լարվածության աճի ֆոնին։ Սաուդյան Արաբիայի նավթային օբյեկտների վրա հարձակումներից հետո Էր Ռիադը և Թեհրանը շարունակում են միմյանց հասցեի սպառնալիքներ ու մեղադրանքներ հնչեցնել։ Գյումրիի թատրոնը բացեց 154-րդ թատերաշրջանը։ 2 օր առաջ նախաղ էր թատրոնում։ Աճեմյանցիները թատերաշրջանը բացել են թրիչքներ կայացումով։ Այն բեմադրվել է ժամանակակից դրամատուրգ Սամվել Կոսյանի «Կյանքը վանդակից դուրս» պիեսի հիման վրա։ Բեմադրող ռեժիսորն է Հայաստանի ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանը։ Այն որպես այլաբանություն թռչունների միջոցով ներկայացնում է ազատության ու վանդակի միջև ընտրության կանգնած մարդու ապրումները։ 4 դերասանի ներկայացման կերպարները մարմնավորել են արվեստի վաստակավոր գործիչ Սամվել Գրիգորյանը, Հայաստանի վաստակավոր արտիստ Տիգրան Գաբոյանը, Գյումրիի թատրոնի երիտասարդ դերասան Արսեն Միքայելյան և հրավիրյալ դերասան Ույանի Խաչիկյանը։ 154-րդ թատերաշրջանը բացվել է հանդիսավոր արարողությամբ։ Չառաջ ազատություն չէիր պահանջում, ասում եմ ազատ եք, գնացեք։ Չեմ, սաղվակ հիմա ընդուված ձև է։ Մի խոսքը վերդ, ազատ եք, հրեք, գնացեք։ Ազատությունն էլ իր բանաձևն ունի։ Եթե քո դու կարծում ես, որ քո ազատ իսկապես ազատ ես եւ վնասում է դիմացինի ազատությանը, սահմանապակում է դիմացինի ազատությունը, դա արդեն ազատություն չի։ Լսիր, չի։ Դու գնա գիտես։ Գիտես ինչ է այդ ազատությունը։ Որտեղից։ Քաշել մռացա։ Այս դուրս ինձ համար ինչ-որ անհասկանալի բան է։ Համատարած խավար։ Չէ, վանդակից դուրս մեկ գույն եք։ Չի։
Արի դուրս չգանք։ Չլսեցիր ինչ ասաց։ Էլի չի կերակրում, սովից կմեռնեի։ Սա ժամանակային պատկանելիություն չունի, այսինքն ինքը այսօրվա թեմա է, անց երեկվա թեման է եղել ու կլինի նաև ապագայի թեման։ Կյանքն ընտրություն է ու մարդը անհատականությունը ամեն օր կատարում է այդ ընտրությունը։ Հասկացեք, յուրաքանչյուրն իր ապրանքն ունի ապրել ինչպես ուզում է։ Բայց այս անտեր մանդակից դուրս։ Հա, բայց մենք չգիտենք ինչի այդ մանդակից դուրսը։ Բա որ դուրս կան կիմանանք։ Ուղղված է մարդկանց հանդիսատեսին ինձ։ Բոլորին, բոլորիս ավելի ճիշտ ինձ էլ է թվում։ Ուզում եմ, որ մեր մեջի վանդակները, իսկ բոլորիս մեջ կա վանդակը, վերանան, այդ վանդակը բերում է ստորակարշության։ Բարև ձեզ։ Ոչեք, վերջաց, վերջաց, ոչ չկաց, ես ասացի բարև ձեզ։ Հա, բարև ձեզ, հետո։ Բադու։ Ասենք թե բարև։ Ինձ թվում է, ով սովոր է ազատությանը, վանդակում ապրել չի կարող։ Լսիր, է Պետրաց։ Պետրուի։ Լսիր, թե, այդ ազատությունը մեծ բերի պիս, ճնշում է ինձ, հասկանում է։ Սպասիր, չի, ես չեմ հասկանում։ Ես եմ։ Լսիր, կարող է, երկու տեսակի ազատություն կա։ Ազատությունը տեսակ չունի։ Բայց երբ քեզ համար այդքան լավ, մեզ համար ես քան պատ։ Ինձ թվում է հանդիսատեսը բաժանվելու է այս ներկայացման առումով երկու մասի՝ ավագ սերունդ և երիտասարդություն։ Ավագ սերունդի համար որոշակի չափով լինելու է իրականության, իրենց իրականության, իրենց ապրած կյանքի փաստարկում։ Չգիտեմ, թե ինչպես նրանք կվերաբերվեն դրան, իսկ երիտասարդների համար վերանայում։ Ազատությունը ամեն մեկի համար չէ, նա մեր քաղաքը, փողոցները լցվել է վաճառականներով, մուրացկաններով, հանցագործներով, այն բոմժերի ու խելարների մասին է չի ասել, ամեն երրորդը խելար է։ Բայց դրանք որտեղից են հայտնվել։ Չհայտնվեցին, ծնվեցին, չի, լռությունից ու անտարբերությունից ծնվեցին։ Այստեղ թռչունները պայմանական են, որովհետև մենք թռչունի էության մեջ խոսում ենք մարդկային ապրումների ու մարդկային հոգեբանության մասին։ Այս ազատության գաղափարի մասին, իսկ ազատության այդ խորհրդանիշը, որպես այդպեսին բոլոր ժամանակներում եղել է թռչունը, այսինքն էակով անմիջապես շփվում է երկնքի հետ։ Ուրիշ թռիչքի մասին, մտքի, խելքի, ազատության, իհարկե ամեն ինչի մեջ է վտանգ կա, բայց հենց վտանգը տեսար, զգացիր և այդ վտանգից շատ վախեցար, կմնաս տեղում, ուրեմն չես թռնել, բայց մենք չվախեցանք այսօր, տեսակ, չվախեցանք և թռանք։ Դու էլ կարող ես հետը կար, դե հա, նույն վանդակի մեջ կպայեմ, հետո ժամիկներ, հետո ճոտիկներ, կճատանան։ Չի ստացվի, ես ծնված եմ ազատ կյանքի համար։ Դրսի արդեն շատ ծնված իրա, այդ ազատության մեջ երկար չես դիմանա, մեր այս ես բզիցդ կբռնելու, հասկացար ազատություն, հիմա ազատության մեջ ծնվածներն են ուզում վանդակ մտնել, դա չեն ուզում է, երազում է։ Վանդակի կանոնները ես քեզ կկերակրեմ, բայց դու պիտի ինձ ենթարկվես, էդը։ Իսկ ազատության մեջ դու ինքդ ես որոշում քո ճակատագիրը և ճանապարհը։
Ցանկացեք նաև մարզական նորություններին, մենք ու եթերում ենք ժամը 18-ին։